Բարի երեկո սիրելի TikTok եւ Պարոնայք։ Եթերում է օ բազե հաղորդումը։ Այսօր մեկ կշրջենք Երևանի փողոցներով եւ մի փոքրիկ հարցազրույց կվերցնենք մարդկանցից։ Գնացինք։ Որն է համար 2 ճակատը բազեում։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Որն է համար 2 ճակատը բազեում։ Մանդենի։ Չգիտա։ Որն է համար 2 ճակատը բազեում։ Ես չգիտեմ, մետ ինչ ասկի։ Պապի ջան, ձեզ ծանոթ է բազեն։ Բազեն ինչ է։ Որն է համար 2 ճակատը բազեում։ Չգիտեմ։ Ահա տեսնում եք մեր 1720 թվականի բազեի լողի մրցույթի աշխարհի չեմպիոնին։ Եվ եկեք մոտիկանանք եւ լսենք նրա կարծիքը։ Բարև ձեզ։ Ասեք, տերամ, ինչ ունեք ասելու։ Այ էսեր հոգուն մեռեմ։ Մնացել եք մի 60 թե 70 հոգի էլի։ Դե ինչ, եկեք քայլենք Երևանի փողոցներով եւ տեսնենք, թե վերջապես որն է բազեի համար 1 ճակատը։ Գնացինք։ Իսկ որն է համար 1 ճակատը բազեում։ Կարմիրը։ Ձեր կյանքին մեռեմ։ Կարմիր նովա։ Մերոնք։ Այո։ Զորն է համար 1 ճակատը բազեում։ Ես կարմիր։ Ցավը տանեմ։ Զորն է համար 1 ճակատը բազեում։ Իհարկե կարմիրը։ Կարմիրը։ Ցավերը տանեմ։ Զորն է համար 1 ճակատը բազեում։ Իհարկե կարմիր։ Ցավը տանեմ։ Բազե մեզի ուշք ու դա, հա, ուշք դա, կուդա։ Որն է ձեզ համար 1 ճակատը բազեում։ Ամենալավը կարմիրն է մեզ համար, բոլոր երիտասարդությունների կարմիրը։ Ձեր կյանքին մեռեմ։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։ Շնորհակալություն, ձեզ հետ էր կարմիր ճակատը։ Կհանդիպենք բազեում։ Ցավը տանեմ։ Մեր սերտը բոց